ահազանգեցիք դուք եւ ձեր շրջապատը անմիջապես ձեզ առնչվող այսօր տեղի ունեցողի վերաբերյալ ինչ տեսակետում եք։ Հերթական Նիկոլի արդարադատության դրսևորումն ենք նկատում, երբ ուղղակի մեկ անձի կամքով հրահանգ է ստանում ամբողջ իրավապահ համակարգը ու անցնում է գործի իրենց դատավորներով, իրենց համակարգով, իրենց քննիչներով, ուղղակի նայում եմ սենց շրջապատից մտորելով գալիս եմ ու ամոթ եմ ապրում, որ այսօրի հասանք։ Որ այսօրի հասանք իրոք, որ կա նման հայ ոստիկան, որ կա նման հայ քննիչ, որ կա նման հայ դատախազ, ու ամենայն հավանականությամբ հաստատ սխալվեմ կլինի նաև նման հայ դատավոր, որ կկայացնի նման որոշում։ Թող ես սխալվեմ, բայց արդեն այն դատավորում վրա մակագրվել է այս գործը, արդեն ցավոք սրտի լավ բան մտածելու առիթ չի տալիս, այս ինչ կլինի որոշումը դատարանում։ Դուք հավատում եք այդ հեղաշրջման պլանին։ Իհարկե չեմ հավատում։ Թե որ լիներ հենա կլիներ։ Իհարկե չեմ հավատում, որովհետև նույնիսկ երբ որ փորձում ենք արհեստական բանականության հարցը ինչպես գալի Հայաստան հեղափոխությունն, իսկ պատասխանի մեջ նման աբսուրդ բան չենք հանդիպում, էլի աբսուրդ ինչ-որ գծած պլաններ 24 թվականի սցենարիս, այսինքն ուղղակի խնդիրը կանում է նրանում, սա պետք է բոլորիս համալինի մտահոգություն, որ բոլորիս հետևից գալու են, որ պետք է ուղղակի մեկ անգամ կանգնել ոտքի, ասել ոչ, այս իշխանությունին ճանապարհել ու կառուցել իրականում արդար Հայաստան, որտեղ նման կերպ ում գլխին ինչ կուզեն կպատրաստեն, կսարքեն, ակնհայտ է, որ պատահական չի, որ ասում սա Նիկոլի արդարադատությունն է, Նիկոլի դատարաններն են ու Նիկոլի որոշումներն են կայացնում։